Աշխարհի գրեթե ամեն 10-րդ տղամարդը դալտոնիկ է։ Տեսողության այս յուրահատկությունն իր անվանումը ստացել է ի պատիվ Ջոն Դալտոնի, որն իր դալտոնիզմի մասին իմացավ միայն 26 տարեկանում, երբ պարզեց, որ իր մոխրագույն պիջակն իրականում մուգ կարմիր է։ Դալտոնիկ է նաև հանրահռչակ նկարիչ Միխայել Բրուբելը։ Ամբողջ աշխարհում ընդունված է համարել, որ դալտոնիզմ հանդիպում է 8% տղամարդկանց և 0.5% կանանց մոտ։ Այս հիվանդությունը չունի էնդեմիկ օջախ, նշանակություն չունի էթնիկ պատկանելությունը կամ մարդու բնակության վայրը, ինչպես մի շարք այլ հիվանդությունների դեպքում։ Դալտոնիզմը առավել հաճախ հանդիպում է արական սեռի ներկայացուցիչների մոտ, իսկ մորից որդուն փոխանցվելու հավանականությունը 80% է։ Միևնույն ժամանակ դստերը փոխանցման հավանականությունը նվազագույն։ Դալտոնիզմը լինում է բնածին և ձեռքբերովի, որպես այլ հիվանդության հետևանք։ Այն կարող է ազդել աչքի ցանցաթաղանթի կամ տեսողական նյարդի վրա։ Դալտոնիզմի առավել հաճախ հանդիպող տեսակը գունազգացողության նվազումն է, ընդ որում դա կարող է լինել մեկ գույնի հանդեպ։ Տարածված կարծիքը, թե դալտոնիկները հակառակ են տեսնում գույները, չի համապատասխանում իրականությանը։ Մեկ գույնի հանդեպ դալտոնիզմ ունենալու դեպքում հիվանդն օրինակ կապույտ և կանաչ գույները տեսնում է միևնույն լղոզված երանգով, ոչ թե պարզապես շփոթում դրանք։ Այլ տեսարանը դալտոնիզմի դեպքում մեկից ավելի գույներ կամ միայն սև և սպիտակ տեսնող մարդկանց մոտ։ Վերջինն առավել հազվադեպ հանդիպող է, սակայն նման հիվանդներ կան նաև Հայաստանում։ Հետաքրքրական է, որ շատ քաղաքացիներ իրենց դալտոնիկ լինելու մասին իմանում են բավականին ուշ, օրինակ զորակոչի հետազոտման ժամանակ, ինչը սակայն բանակում ծառայելու պարտավորվածությունից չի ազատում։ Լինել դալտոնիկ չի նշանակում ունենալ վատ տեսողություն, այս հիվանդությունը վերաբերում է միայն գունընկալման տարբերությանը։ Այդուհանդերձ դալտոնիկները մասնագիտության հարցում ունեն որոշակի սահմանափակումներ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացի դալտոնիկներին թույլատրվում է վարել ավտոմեքենա, սակայն տրվում է միայն անձնական տրանսպորտային միջոց վարելու իրավունք։ Դալտոնիկներին արգելված է ընտրել հասարակական տրանսպորտի վարորդի, օդաչուի, գնացքավարի մասնագիտությունները։ Այսպես օրինակ դալտոնիզմը հայտնի երգիչ Ջորջ Մայքլին զրկեց մանկության երազանքից դառնալ օդաչու, փոխարենը նվիրելով համաշխարհային ճանաչում ունեցող երգիչ դառնալու հնարավորություն։ Նույնը եղավ և հռչակավոր դերասան Փոլ Նյումանի հետ։ Վերջինը սակայն այնքան համառ գտնվեց, որ որոշ ժամանակ աշխատեց համակարգում, սակայն որպես օդային կապավոր։ Այսօր գիտության զարգացմանը զուգահեռ ստեղծվել են ակնոցներ մեկ կամ երկու գունային դալտոնիզմի ախտորոշման դեպքերի համար։ Ակնոցն օգնում է հիվանդին առավել վառ և տարբեր տեսնել այն գույները, որը չի ընկալում իր աչքը, սակայն նույն ակնոցը ան կարող է օգնել սև և սպիտակ տեսնող դալտոնիկներին։ Բոլոր դալտոնիկներից միայն 1%-ն է սև և սպիտակ տեսնող, այսինքն մոտ 2325 հոգուց մեկը։ Դալտոնիզմը համարվում է անբուժելի հիվանդություն, բայց արդյոք դալտոնիզմը հիվանդություն է, թե աշխարհընկալման այլ տարբերակ։